Արդավթյան 2019 թվականին Ազգային ժողովը ընդունեց օրենքների փաթեթ քրական օրենսգրքում եւ քրադատավարական օրենսգրքում փոփոխություններ անելու եւ բռնության կոչերը քրեականացնելու համար։ Մենք իհարկե ողջունել ենք այս մեր գործընկերների մտադրությունը, նաեւ հասկանալով վերահաս աղետը, որի Պանդորայի արկղը բացվեց 2018 թվականին եւ այն ամբողջ ճատելության մթնոլորտը, որ այսօր կա, բայց միևնույն ժամանակ երկար քննարկումների ընթացքում մենք մեր գործընկերներին ասում էինք հետեւյալը, որ այդ կարգավորումները զուրկ են իրավական որոշակիությունից եւ դա հայեցողական լայն դաշտ է ստեղծելու քնչական մարմինների համար, որ եթե օրինակ Պետրոսն է, մեր ընկերն է, օրինակ օգտագործում է, չգիտեմ, պատկերավոր համեմատություններ եւ դա գրական ժանրից է։ Եթե մեր ընկերը Պետրոսը չի, այլ Պողոսն է, որը մեր ընկերը չէ եւ թիրախավորված է, Պողոսը անում է բռնության կոչեր։ Հիմա անցել է որոշակի ժամանակ, 1 տարի անցել է եւ ես ուզում եմ հասկանալ, թե դուք նշեցիք, որ 17 դեպք է, չէ՞, այս պահին քնչական մարմիններում եւ ձեր վրա ինչ տարվա արդյունքը այո եւ ուզում եմ հասկանալ, ինչ խնդիրներ են առաջացել քնչական մարմիններում այս արարքը որպես բռնության կոչ որակելու, եւ արդյոք սա խնդիրներ, այդ իրավական անորոշությունը խնդիրներ չի ստեղծել իրավագիրար պրակտիկայում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Տիգին Սամսոնյան, օգտվելով առիթից ուզում եմ այ համադրությամբ նորից անդրադառնամ այդ վիրավորանքի եւ զրպարտության մեր նախաձեռնություններին։ Այո, դա շատ լավ նախաձեռնություն էր, դա անհրաժեշտ էր այդ օրենքի ընդունումը, եւ ուզում եմ այստեղ հատուկ նշեմ, որ դեռևս 2016 թվականին է դատախազությունը հանդես եկել օրենսդրական նախաձեռնությամբ հանցագործություն կատարելու կոչերը քրեականացնելու։ Այն ժամանակ էլ, տեսեք, 16-ին մենք նախաձեռնել ենք, 2019 թվականին, կարծես 20 թվականին նոր բոլորը միաձայն ընդունել են։ Ես ունեմ այդպիսի կանխազգացում, որ այս մեր նախաձեռնությունն էլ ինքը տևական ժամանակ այսպես ցավոք կարող է չհասկացված մնալ, հետո խիստ դրա անհրաժեշտությունն ունենանք ու հետո դժգոհենք, որ դա ոնց որ թե պատշաճ չի գործում։ Այդ նորմի կիրառման հետ կապված, Տիկին Սամսոնյան, ինքը բավականին քրեայիրավական պայքարի այսպես արդյունավետության առումով դրական ազդեցություն ունեցել է, գնահատելու այդպիսի հնարավորություններ չի հանդիպել ինձ գործնականում, որ ասենք սա մեր ընկեր Պետրոսն է, սա էլ մեր ընկեր Պետրոսը չի, ես բառը որպես այդպեսին ձևակերպեն։ Մեկնաբանությունների որոշակի խնդիրներ առաջացել են, այսինքն տարբեր մեկնաբանությունների առիթ տվող կամ արդարացնել դիտարկելու կամ արդարացնել չդիտարկելու, օրինակ եւ որևէ մեկը գործնական մեր գործերի քննարկումներից եմ ձեզ ասում, հայտարարում է կոնկրետ անձի վերաբերյալ, ասում է ես այս մարդուն օրինակ բռնություն եմ գործադրելու կամ սպանելու եմ։ Հիմա սա հրապարակային է արվում եւ ինքը սպառնալիքի դաշտում կամ 226.2 հոդվածի դաշտում դիտարկելու խնդիրներ են առաջանում։ Խնդիրները ավելի ակնառու են դառնում նրանով, որ առաջինը մասնավոր մեղադրանքի գործ է, երկրորդը հանրային մեղադրանքի գործ է, բայց այդ խնդիրները այն աստիճանի չեն, որ ասեմ, որ դրանք այդ գաղափարի իրացման համար իրական խոչընդոտներ են ստեղծել։ Արձագանք։ Շնորհակալություն, պարոն Դավթյան։ Օրինակ մի քաղաքացի սոցիալական ցանցերում տեսանյութ է հրապարակում եւ նրա աշխատավայր արցելում են 5 հոգի, գալիս են ծանուցելու, որ նրան հրավիրում են քնչական գործողություններ իրականացնելու։ Նախ անհասկանալի է, թե ինչու են իրեն ծանուցում ներկայանալով 5 հոգի, որից ընդամենը 2-ն են ոստիկանական համազգեստով լինում, 3-ը քաղաքացիական համազգեստով, սա էլ պետք է պարզել։ Հետո հրավիրում են այս մարդուն քնչական գործողություններ իրականացնելու, տանում բերում են եւ այդպես էլ չեն հասկանում, դա բռնության կոչ է թե ոչ։ Եվ տպավորություն է ստեղծվում, այսպիսի գործեր շատ կան, որ տանում բերում են։ Տպավորություն է ստեղծում, որ այս քրեական օրենսգրքի ընդունված այս հոդվածը այսօր դառնում է քաղաքական ճնշման գործիք, որովհետև եթե դու մարդուն պատասխանատվության չես ենթարկում, բայց նրան տանում բերում ես քնչական մարմիններով, դա էլ հոգեբանական ճնշում է եւ մարդը ինչ որ պահից այլևս չի ցանկանում որևէ բան էլ խոսել։ Խոսքի ազատության խնդիր կա այստեղ։ Ես Սամսոնյան, դուք մասնավոր հարց եք բարձրացնում, դրա հետ կապված իմ արձագանքը կարծում եմ ձեզ քաչ հայտնի է, ես միշտ պատրաստ եմ եղել ձեզ մտահոգող, պատգամավորին մտահոգող ցանկացած դեպքով անհատական իր հետ քննարկումներ անել։
միանշանակ եթե դա բարձրացվեր, մասնավոր իմ կողմից ուշադրության կառնվեր եւ կհասկանայ։ Բայց տանել, բերել ձևակերպում մենք ունենք, որ անձին կարող ենք նաեւ լրացուցիչ հարցակնության հրավիրել։ Այլ բան է, դա իրականացվում է բավար հիմքերի առկայության դեպքում, թե ոչ, բայց որ որևէ մեկը փորձի ապօրինություն թույլ տա, չի կարող դա անարձագանք մնալ, վստահ եղեք։